Ժողովրդյան, մեր դուխը միշտ տեղն է, եւ հայ ժողովուրդը, որ ունի սենց զավակներ, անպարտելի է։ 90 միլիոնի դեմ 3 միլիոն են կռվում։ 90 միլիոն, տեսեք ինչ անհամաչափ թիվ է։ Դրա համար կոչ եմ անում, տղեկ ջան, Սփյուռքի տղեկ ջայլներ, հայաստանցիներ, արցախցիներ, կամավոր գրվեք, որովհետև հայրենիքից ավելի թանկ ոչինչ գոյություն չունի։ Եվ այսօր մեր անձնականը պետք է զոհենք հանուն հայրենիքի։ Դրա համար կոչ եմ անում, ժողովուրդ ջան, հայրենիքին սատար կանգնեք, հայրենիքը ձեր կարիքը շատ ունի։